Ռուսիայի մշակույթի տան վաստակաշատ դերասան երաժիշտ, ինչպես նաև լավ արվեստագետ Սարհատ Խանգարսյանը մինչ օրս ապրում է մշակույթով։ Մինչ օրս նրա ներկայացումներն արժանանում են բարձր ծափողությունների, իսկ որպես դհոլի մեծ վարպետ նա իր զուգականը չունի ողջ տարածաշրջանում շրջանում։ Եվ այս ամենի վարապատրույցը մրցանակն է, որը շահեց օրերս 74 տարեկան հասակում։ Ուրեմն, այս պրոյեկտը Trump Show-ը կոչվի կատարզիսի։ Իմեդի տելեստուդիայի կազմակերպած բան, որի անունն է Գուլիկո կազմակերպիչը և կա Ալադաշվիլի, որ նոր գեներալնի դիրեկտորն է։ Ես խաբար չէի բան, մի Գայ Ղարթլյանը սապ, որ նամակ է եկել, արի որոշենք 70-ից բարձրներուն կոնկուրս կերտա, երգի, պարի, ասմունքի, նվագի, բացի ես համաձայն եմ, կերտամ։ Գնացի այնտեղ մոտ 70 հոգի մասնակից էին, այսինքն սապրավաժդայուշիներ կային հետվին, ով որ ակամպանիմենտ էին անում։ Վասնանում 17 հոգի էին մասնակից, ով որ կոնկուրսի կմասնակցեն։ Բայց իրանց հետ նա, եթե իմանայի, որ նավակ ես բաներ, կարելի էր տանեի ես մեր Վարդուհի Փութուլյանին տանեի, երաժշտական դպրոցի տնօրենին, նրա հետ էի փորձել երգերս, որ երկու ձենով դեղնի, դուետ պետք է երգվի, անպայման, որովհետև ես կլասիկ երգ էի ընտրել, երկու ձենով էր, իրանք զարանի այնտեղ բաներին ինձիսին, վերը կընտրես, մե համարը մե, 3-ից 4 րոպե կուտան, ամեն մարդու, այդքան էի քեղած, էլի, ես մտածեցի որսի, առաջին երգը երգեցի բաներիս, ինեսիկ ավելի լավ էր դուետով, մտածեցի որ ես կային այդտեղ աչոք չհավաքեմ այդ երգով, հա, մտածեցի, ես գործիկին վրա սոլո կնվագեմ, հբավելի լավ, շատ լավ է բան, ու ես գործիկին վրա նվագեցի պապուրի, հայկական, վարացական, աջարական, մոլդավական ռիթմեր նվագեցի բաների, և այնտեղ կոմպյուտերով կերտա աչոքները բան, այնտեղ չէ մարդը, որ սե, որ է հորքուր, մոր է մորքուր չկար, ով ես, ինչ ես, ինչ ոց ես, այնտեղ նշանակություն չունի։ Մենակ մի բանի մի կենեն, որ ես 74 տարեկան կարողա չկամ, պասպորտը 10 անգամ նկարեցին բաներին, էլի, այսինքն ոչ թե մենակ իմս, իր բոլոր մասնակիցներին։ Շատ հրաշալի կազմակերպություն էր, այսինքն ինչ էր միտքը, քանի որ այ վերացիկ այդ բանը պահպանում են, արվեստը չեն ուզե, որ մեռնի, այսինքն հասակավորների մեջ չմեռնի, էլի այդ բանը, անգամ ֆոկուսնիկ կար, անգամ ոնց ասեմ, ցիրկաշների, բաների կոնկուրս էր, էլի, բայց նոմինացիաներով էր, էլի, ու բոլոր մասնակիցներին 300-ական լարի փող տվին և 30-ական լարի ճանապարհ ծախս տվին։ Իսկ ով որ պրիզավոր տեղներ 2000 լարի էր և ճանապարհ ծախսն էր։ Քանի որ ես մի բալ ավել էի ինչ-որ, բանեն բաստն մի հատ կար, Քեխվիշվիլի էր ազգը, անզոր Քեխվիշվիլի կարծեմ, հա, թեմ չեմ մոռացել, 80-ականի տարեկանը շատ լավ կատարեց, սոլո երգ կատարեց, այսինքն ֆլեշկով կատարեց, էլի, եթե ես հիմանայի, որ կարելի էր, ես գիտեի, թե մերցումների ժամանակ, մաքուր ձայնն ու մաքուր բան, անգամ միկրոֆոն էլ չի, որ իմանան քո տալանտդ, քո ձայնը դու տեմբրը դու բանն էր կարևոր, բայց ես դան որ տեսա, որ այնտեղ ինչ միկրոֆոններ, ինչ ստուդիա, ինչ հասարակ մի փոքր ձայն ես անում, արդեն երկու երաժշտություն էր ստացվում, շատ ու հրաշալի կազմակերպություններ, ինչ ասեմ։ Մասնակցեցի առաջ մի քիչ մանդրաժան գա, ինչ որ ճիշտ, ու տեսա այդ պարավներին բան, իրանք սկզբից փորձ կենես, ինձ որ կանչեցին փորձի, ես ակապելա երգեցի բաների, բա ես ինչ հիանալի և ես ինչ դժվար երգ ես ընտրեցի, բան, հապա, իրենք գիտեին, թե ես չունի մետկարտություն բան, և որսի ես ավարդել եմ Խորոջի Ռուզովսկի ֆակուլտետ եմ վերջացրել բանը մերը, հապա ինչ տանալ նստի մեջ կերկես, ռե մինոր կերկեմ բան, իրանք հերես նայեցին, գիտես, կարտությունը չէ նշանակություն ունի բան, հապա դոլը, սի դոլը, դա իմ խոբիս է, սի ես սիրել եմ փոքր ժամանակից, ես ինձ պարաբել եմ, բայց ասի իմ դասատուն եղել է իմ քերիս, որը դուդուկ էր նվագում, հետո որ խելքս կդրեց բան, մենք ունեցել ենք Աստված ողորմի բոլոր անցողիկներին, Վարդանյան, Անտոն,
որին մոտ կերտա այդ դասի դուրը կայնեին, նա մեր քավորն էր իսկական, Մերոնի քավոր էր, էջ մի գործիք չերտա, բայց ինձիկ ու դար, ու ես ամեն տեղ հիշեցնեմ, որ այդ մարդը եղել է իմ ուստաս, չնայած ինքը չէ առել ձեռս, սեսեց, արայել են, բայց հարսնիկների բանեժամ կերտա այդ կողքին կայն էր եղել, ու ինքը ինձիկ սեր առ հլար գործիքը, ու այդ եղել իմ սախ. Հետո ինձ ամենամեծ դասը տվել է Խորեն Վարսլյանը, չեմ մոռանա կյանքիս մեջ, և շարունակել է այդ ամեն ինչը Համայակ Գրիգորյանը, որին հետ աշխատել եմ 20 տարի, կուլտուրայի տանը, և Համայակ Գրիգորյանից ես շատ բան եմ սովորել, այսինքն թատրոն արվեստը, երկարվեստը, կարամ ասեմ, և պարարվեստը, և այդ նվագը, որովհետև կուլտուրայի տանը, մեր Խորեն Վարսլյանը, ռեժիմով էր տալիս ինստրումենտը, իսկ մեր տանեցիք չէին ուզում ինձ ինստրումենտ առնել ինչի համար, ասում են դասերդ կթուլասնես, դասերդ կսերդ կուտաս դավուլին, դասերդ կթուլասնես, չնայած ես դասերից եմ փախե, բայց կուլտուրայի տան փորձերից կյանքիս մեջ չէի բացակայել, որովհետև մեր Խորեն Վարսլյանը շատ խիստ մարդ էր, նույնպես էլ Համայակ Գրիգորյանը, բայց Համայակ Գրիգորյանի հետ մենք հաշվեք, որ ընկերություն էինք անում, էլի, ինքը ճիշտ է ինձ շատ հասակով մենձեր բան, բայց նա ուներ մի հատ սիրուն լավ խասյատ, որ մենձին հետ մենձեր, փոքրին հետ փոքր էր, և ինչ շատ էր հարգում սիրում, ես էլ իրեն։ Դավալ մուդամ մոխի բլուլի, շենի թիլիսմի, վեծ բեդա վեր սադապով է, մեզ վատ պիլիսի, վեծ բեդա վեր սադապով է, մեզ վատ պիլիսի, մովի արեշանի գզեբի, սադար մացվի մդա, Զուրաբիչի մասին, ինչպես ընդունված է անվանել գործընկերների կողմից, կարելի է խոսել անվերջ, նրա հումորային արտահայտությունների, արվեստի հետ ունեցած հմտությունների ու թատերական բազմաբնույթ ներկայացումների վարպետորեն կատարելու մասին խոսում է թատրոնի ռեժիսորը։ Զորաբիչի մասին գիտեք ինչ կարող եմ ասել, որ Նինոց Մինդայի մասշտաբով եւ առհասարակ մեր մասշտաբներով ինքը ես համարում եմ իրեն մեծություն, որովհետև մշակույթի մարդիկ միշտ մեծություններ են և գոյություն ունի ինչ-որ սանդղակ, հա, բարձր սանդղակ, որին ինք համապատասխանում է որպես երաժիշտ, որպես լավ մարդ և որպես մշակութային գործիչ։ Որպես երաժիշտ կարանձնացնեմ նրան, որ շատ բարձր արվեստի տեր մարդ է, շատ հյուրախաղերի է մասնակցել նախկինում, չնայած հիմա մի փոքր այլ ժամանակներ են, բայց ամեն դեպքում ժամանակին մեծ բարձունքների է հասել և այսօր էլ շարունակում է մնալ այդ բարձունքներում, կան մարդիկ չէ, որ այդ բարձունքներից ընկնում են ինչ-ինչ պատճառներով, բայց ինքը դեռևս այդ բարձունքների վրա և շարունակում է մեծ երանդով, ջանքով, Prime Show-ի մասնակից եղավ վերջերս, արժանացավ առաջին հորիզոնականին և ինչ-որ դրամական պարգևի, ինչը շատ ողջունելի է, շատ մեծ քայլ է և առհասարակ իր դհոլի ասպարեզում մեծ վարպետ է։ Ինչ վերաբերում է կոնկրետ թատրոնին որպես դերասան, հա, չնայած ինքը չունի դերասանական կրթություն, բայց ամեն դեպքում խաղում է կոմեդիաներում և այնպիսի կերպար ունի ինքը, որ հայտնվեց բեմին, միևնույն է ժողովուրդը ծիծաղում է, իսկ ավելի լուրջ դերերում նույնպես կարողանում է իրեն շատ լավ դրսևորել և այսպես, եթե տարբերություն լինի դերերի մեջ, հա, ասենք ողբերգական դեր է, դրամատիկ դեր է կամ կոմեդիա, ինքը կտրուկ վարժվում է այդ փոփոխություններին, կտրուկ հարմարվում է, այնպես չէ, որ ինչ-որ ժամանակ է հարկավոր, հետևաբար խոսում է նրա տաղանդի մասին, Սարիբեկ Ղարսլյանը ինքը տաղանդ է։ Սարուխան Ղարսլյանն աշխատում է նաև երաժշտական դպրոցում, ունի բազում սաներ ու շատերին արդեն ճանապարել է դեպի կյանք, նրա սաներից մի քանիսը շարունակում են իր գործը ու նա ունի մի մեծ երազանք թորնիկներին տեսնել որպես արվեստի աշխարհի մարդիկ։